Կրպատրաստես։ Այս նոր TikTok-ի տրենդը պետք է իրար հետ անել։ Կրիչոցրելի կանք ձերդ մազերս նոր եմ սարքել։ Հմ։ Ավես նոր եմ սարքիչոցրու։ Կանքս շարժվես։ Պետք է իմ ձերը չի։ Նոբելի գրիչոցրու հիմա ո՞ն է սանում։ Չոքեցի։ Այս չոքեցի։ Էսի Wednesday-ի ձերնա։ Հիմա էլ եք քեզ հետևում։ Ինչ ես գրգիշ գիշ խոսում, ինչ հացրել նկարել։ Այդ չգիշ գիշ նայի։